Հարման է վերաբերում հարցը, առաջիկայում ՀՀԿ-ի Մինսկի խմբի հովանու ներքո հանդիպելու եք Իլհամ Ալիևի հետ, դա լինելու է հանդիպում թե բանակցություն, և ձեր հայտնի հայտարարությունից հետո, հա, որ Արցախը վերադառնա բանակցային սեղան, շատ է խոսվում ձեր ընդդիմախոսների կողմից այն մասին, որ դուք հրաժարվում եք պատասխանատվությունից, մյուսները ողջունում են այսպես ձեր այն միտքը, որ դուք չեք կարող բանակցել Արցախի փոխարենի, վերջո Հայաստանը ինչքան է պատրաստ սպասել, Ադրբեջանի կողմից դեռ դրական հաստակներ այդ մասով ամեն դեպքում չկան, եթե Ադրբեջանը չհամաձայնի Արցախի վերադարձին բանակցային սեղան, ինչ է անելու Հայաստանը։ Գիտեք, սպասելու անհրաժեշտություն ընդհանրապես չկա, և դիվանագիտական գործընթացում պետք է պարզապես հետևականորեն աշխատել։ Որտեվ ես անկեղծ ասեմ, այն ինչ որ հրապարակային ասվում է, դա նորություն չի ոչ Մինսկի խմբի համանախագահների համար, ոչ էլ ադրբեջանցի մեր գործընկերների համար, որտեվ այն ինչ ասել ենք, այս ընթացքում բոլոր շփումներում այդ թեման ես առնվազն, այդ օրակարգը ես առաջադրել եմ, դա նույն օրակարգն է, ինչ որ ձևավորվել է 2018 թվականի մայիսին, և այդ օրակարգի սպասարկումը մենք շարունակում ենք, և ուզում եմ արձանագրել մի կարևոր նրբություն։ Ես ինչպես արդեն Ստեփանակերտում հայտարարեցի, սա մեր կողմից ոչ քմահաճույք է, ոչ նախապայման, մենք այս թեմայով քննարկումները շարունակելու ենք մեր գործընկերների հետ, և փորձելու ենք այս քննարկումը շարունակել փաստարկների դաշտում, որովհետև բանակցությունը բանակցություն է նրանով, որ մենք իրար լսում ենք։ Մենք Հայաստանը համենայն դեպս ցուցաբերել է այդ ընդունակությունը, լսել դիմացինին, փորձել հասկանալ դիմացինին, և մենք նույնը ակնկալում ենք նաև իրենցից, որտեղ այո, կարող են այնտեղ որտեղ մեր գործընկերները համարում են, որ մեր դիրքորոշումը կարող է գնահատվել չափից դուրս կարծը, մենք կարող ենք այդ դիրքորոշումը մեղմացնել, բայց նույն ակնկալիքը մենք պետք է ունենանք նաև մեր գործընկերներից, որովհետև խոսակցություն հակառակ դեպքում տեղի չի ունենա։ Եվ ամենակարևորը, իհարկե, սա այն ինչ որ մենք սկսել ենք 2018 թվականի մայիսից, ի միջի այլոց նմանատիպ առաջին հայտարարությունը ես արել եմ ըստ էության ազգային ժողովում որպես վարչապետի թեկնածու 18 թվի մայիսին, և նաև վարչապետ ընտրվելուց հետո հաջորդ օրը ես գտնվել եմ Ստեփանակերտում, և նույն հայտարարությունը արել եմ այնտեղ։ Բայց այն ինչ որ այս հայտարարությունները, այս հայտարարությունների շարքը, սրանք մարտահրավեր չեն, սրանք երկխոսության հրավեր են, սրանք երկխոսության գործընթաց են, և այդ երկխոսությունը իրականում նոր չի սկսվել, տեղի է ունեցել, այդ երկխոսությունը տեղի ունեցել սկսվել է ըստ էության Դուշանբեում, այդ երկխոսությունը շարունակվել է Սանկտ Պետերբուրգում, այդ երկխոսությունը տեղի ունեցել Դավոսում, այդ հաջորդ երկխոսությունը չգիտեմ որտեղ տեղի կունենա, և մենք չենք պատկերացնում մի ռեժիմ, որ կողմերից որևէ մեկը ասի ես երկխոսությունից հրաժարվում եմ։ Դա տրամաբանական մոտեցում չի լինի, բնականաբար մենք էլ երկխոսությունից չենք հրաժարվի, և այդ երկխոսության ընթացքում կփորձենք սեղանի, ոչ թե կփորձենք, սեղանին կդնենք մեր փաստարկները, և ուշադիր կլսենք մեր գործընկերների հակափաստարկները, և կարծում եմ, որ կառուցողական և արդյունավետ լուծումը կամ շարունակությունը հենց այս տրամաբանության շրջանակում պետք է լինի։